Երևանի որոշ վարչական շրջաններում աղբահանության խնդիրը սրվել է։ Արգային աղբահանության տեխնիկայի հետ կապված խնդիրներ։ Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական նիստում այս մասին խոսեցին քաղաքային իշխանության ներկայացուցիչները։ Մենք ունենք որոշակի խնդիրներ աղբահանության տեխնիկայի հետ կապված։ Կարծում եմ առաջին հերթին պետք է խոսենք այդ խնդիրների մասին։ Նաև երևանցիներին որոշակի ժամանակացույց ասենք, թե որ տեխնիկան ինչ ժամկետում է լինելու, որովհետև կան վարչական շրջաններ, որտեղ աղբահանության հետ խնդիրներ ունենք այս պահի դրությամբ, ասաց քաղաքապետ Տիգրան Ավինյանը, կարևորելով, որ քաղաքացիներն իմանան պատճառը։ Երևանի քաղաքապետի խորհրդական Կամո Արեյանն էլ ներկայացրեց 3 օր անընդմեջ իրականացրած շրջայցի արդյունքները։ Որոշ վարչական շրջաններում ու թաղամասերում սրվել է աղբահանության խնդիրը, խախտվել է ժամանակացույցը, կա աղբամանների գերբեռնվածություն և կուտակումներ, ասաց Արեյանը։ Ամբեր կապիտալը 3 միլիոն ԱՄՆ դոլարի ներդրում է կատարել Էկովիլում, որը հանդիսանում է Հայաստանում գործող վերականգնվող էներգետիկայի դիվերսիֆիկացված ընկերությունների խումբ։ Ներդրումներից ստացված հասույթը կաջակցի խմբի արտադրական հզորությունների ավելացմանը, հնարավորություն ընձեռելով Էկովիլին ընդլայնել իր գործունեությունը տարածաշրջանում և մուտք գործել այնպիսի նոր շուկաներ, ինչպիսիք են էներգիայի վաճառքը և էլեկտրաշարժունակությունը։ Ներդրումը նաև կոժանդակի Էկովիլին բարելավելու իր բնապահպանական, սոցիալական և կորպորատիվ կառավարման գործելակերպը և լրացուցիչ աշխատատեղեր ստեղծելու ոչ միայն մայրաքաղաքում, այլև Հայաստանի տարբեր մարզերում։ 2015 թվականին հիմնադրված Էկովիլը Հայաստանում արևային էներգետիկայի զարգացման առաջատար ընկերություններից է, որի աշխատակիցների թիվը երկրում հասնում է 180-ի։ Վերականգնվող էներգետիկայի ոլորտում խմբի կողմից իրականացվող ծրագրերը երկրում ածխաթթու գազի արտանետումները նվազեցրել են տարեկան մինչև 80,000 տոննայով։ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Տաթևիկ Ստեփանյանի նախագահությամբ տեղի ունեցել երեխաների իրավունքների պաշտպանության ազգային հանձնաժողովի հերթական նիստը։ Հանդիպման ընթացքում ներկայացվել են մարզպետարանի կողմից 2022 թվականի երեխաների իրավունքների պաշտպանության ոլորտում իրականացված աշխատանքները, շուրջօրյա խնամքի հաստատություններում խնամք ստացող երեխաների կրթական իրավունքի իրացման հետ կապված խնդիրները, պետության կողմից երաշխավորված անվճար և արտոնյալ պայմաններով բժշկական օգնության և սպասարկման գործընթացները և այլ ընթացիկ հարցեր։ Ընդգծելով միջգերատեսչական և այլ կառույցների հետ համագործակցության դերը, երեխաների պաշտպանության ոլորտում իրականացվող բարեփոխումների շրջանակում նախարարի տեղակալ Ստեփանյանը առանձնահատուկ է շեշտել երեխաների իրավունքների պաշտպանության գործընթացում ընդգրկված մարմինների շարունակական կատարելագործման արդյունավետության բարձրացման կարևորությունը։ Երևանի քաղաքապետարանից հայտնում են, որ հուլիսի 14-ից 16-ը մայրաքաղաքում ծնվել է 198 երեխա,